Բոլորը դել հավանաբար եղել է Կարենիում։ Ձեզանից շատերը անկասկած խմել են Արենիի խաղողի գինին։ Բայց քչերն են երևի լսել Արենիի այդ կառույցի մասին։ I came from Palestine to actually see this amazing place. Խորհրդավոր ու անհասկանալի կառույց, որին նայելիս կարող եք անդադար մտածել. Ինչ է սա? ԽՍՀՄ ժամանակաշրջանում կառուցված այս երկաթ բետոնե պատը ուներ պաշտպանական նշանակություն։ Ամեն ինչ շատ պարզ է, սա պաշտպանում է Արենին սելավներից, ցեխային և ցեխակարային զանգվածներից։ Հետևեք իմեջին, միասին ենք բացահայտելու Հայաստանի թաքնված և հետաքրքիր վայրերը։